մտածումները կան, ճանապարհները կան, մենք թե արտաքին աշխարհի հետ հարաբերությունների իմաստով տարբեր ազդակներ, ազդանշաններ, ազդակներ, հարաբերություններ, ուղերձներ, դրանք այսօր չերևացող են, վաղը կարող է երևացող լինել, շատ ուղիղ հարաբերության մեջ, թե համակրանքի իմաստով, թե գործողությունների իմաստով, այս լարը մի քաշեք, այսինքն լարը քաշում եք, դրա համար էլ բան չի լինի։ Եղավ, եղավ, նոր մի քիչ առաջ ոտքիներ ընկել երևի։ Եղավ, Հայկ ջան, ապրես։ Ուրեմն, ինչ էի ասում, այո, եւ արտաքին աշխարհի հետ արաբ, որ բնական եւ նորմալը, շատ բնական, այդ բոլորը էլ եմ ասել, ծառայամտությունից չպետք է բխեն, պետք է բխեն մեր օրակարգով, ում դուր կգա, ում դուր չի գա, իրենք գիտեն, իրենք գիտեն, բայց մենք ներկայանում ենք եւ ներկայանալու ենք որպես վստահելի գործընկեր, որպես հստակություն ունեցող մարդիկ, պարզ պատկերով բարեկամներ շահելու, ոչ թե սրանց նման բոլորին հակառակորդ դառնալու, թշնամի դառնալու։ Այդ գլխից ասել եմ, հականների քաղաքականություն մենք չենք, ուղղակի չենք էլ կարող ունենալ, չենք կարող, մեր վնասներն ու վտանգները այնքան շատ են բոլոր ուղղություններով, որ չգիտեմ ինչ ոսկերչական աշխատանք պիտի տարվի, որպեսզի կարողանանք մեր երկիրը հեռու պահել այս ամբողջ բախումներից, ամբողջ բախումներից, անկախ նրանից ես ինչի համակրանք ունեմ, ինչպես եմ մտածում, իմ գաղափարները ինչպիսին են, միգուցե այդ պահին դրանք զրո էլ չեն, անկախ իմ վերաբերմունքից, ես պետական շահը որտեղը, մեր անելիքը որտեղը, իմ անձնական զգացումները որտեղ են, դրանք իրար հետ պետք է խառնված չլինեն։ Եվ այդ պատճառով է այս մեծ համախմբում տեղ ունեցել տարբեր գաղափարական ուժերի։ Եվ ես գնահատում եմ դա, որ ոչ ոք չի պարտադրում ասելով մեր կազմակերպության գաղափարաբանությունը այսպիսին է, ուրեմն այսպիսին պետք է լինի։ Հասկանալի է բոլորի համար, մտածող մարդիկ են այդ մարդիկ, հասկանում են, որ չի կարող մեր երկիրը պարզապես, եթե պիտի ինչ-որ բան էլ տեղ ունենա, այնքան, այսպես ասած, նորից եմ ասում, ոսկերչական ճանապարհով պիտի տեղ ունենա, որ աղետները կանխվեն, մեր տունը չդառնա սրա նրա քաղաքական շահերի սպասարկման վայրը, չդառնա ուղղակի, մեզանից ինչ կպահանջի, հետ էլ պիտի անենք։ Երկրորդը ներքին կյանքում, այսինքն սա պայքարի տրամաբանությունն եմ ասում ես, ժողովուրդ ջան, ոչ թե ասում եմ, թե ինչ կլինի ապագայում, չէ, դրա մասին չեմ ասում, պայքարի տրամաբանությունը, ուր ենք գնում մենք, ինչպես ենք գնում ներքին կյանքում, այսինքն մեր անելիքների իմաստով, այո, մենք հստակ կերպով ասել ենք, որ այս պայքարի շարունակությունը, որը երբեք էլ չի դադարել, լինելու է այլ մեթոդաբանությամբ, այլ գործողություններով, այլ կերպերով, հնարավորինս անհպում կերպերով, հնարավորինս, որովհետև մենք ունիս 12-ին տեսել ենք արյուն տենչացող եւ այդ արյունի վրա կողքից խաղացող, այսինքն սպասում են, որ արյունը տեղի ունենա, իրենք էլ կողքից օգտվեն, եւ արյուն տենչացող ներ մեր դիմացը կանգնած, վախկոտ, սարսափելի վախկոտ, այդ օրը հիշում եք խորհրդարանում ինչ էր խոսում, գոռում էր, ճչում էր, դուք վախկոտ եք, դուք վախկոտ եք, բայց ինքը ամենավախկոտն է, ամենասարսափելին, վախկոտ չլինի տասնյակ հազար ոստիկաններ լցած հետևից, ինչա տանում աջուձախ, անցյալ օրն էլ նյութեր էր ապարակվել, լավ է, որ այդ նյութերը շատ հանեք հրապարակի, որ աս ոստիկանների մասին ասում էր, որ երբ շարժվում է նախագահական ինչը, էսկորտը, ինչը, ուղեկցու կորտը, ավտոշարասյունը, ուրեմն կողքից ոստիկանները պատերի տակ, բան, ճանապարհների վրա կանգնած են ծառերի թփերի տակ եւ այն, հիմա մեքենաներով են պտտում, հիմա հանգիստ են եւ դուրս եկեք մի հատ Երևանից, Իջևան կամ նույն, ես էլ եմ տեսել, դրա համար եմ ասում, տեսեք ճամպի ոստիկանների վիճակը,
հազարներ փողոցներում, եթե 100 մետրի վրա ենք անցնում, կամ 200 մետրի վրա, հիմա 50 մետրի, 25 մետրի, եւ ի՞նչ է ասում, անվտանգությունն է այդպես պահանջում։ Հայրեն ասած, ես խոսքից ես նեղվել եմ, Արամը ասեց արդեն, ձունգա գլխիդ, իսկական ես ձունգա գլխիդ, անվտանգությունն է պահանջում, դստերս համար մեքենա գնենք, անվտանգությունն է պահանջում, տիկնոջս համար սուպեր մեքենա գնենք, անվտանգությունն է պահանջում, մեր խորհրդարանի բաներում նստածների համար ես ինչը գնենք, ես կամ փող ծախսենք, բանով, ինչ անում, զրահապատ մեքենաներ գնենք, ումից եք պաշտպանվում, վեհապարի համար այն ժամանակ դրասում էին անվտանգությունը, բայց թեև կարիքը չուներ դրան։ Ասում են վեհապարը ժողովրդից վախենում է, որ բայց դուք վախենում եք, որ դրանով եք ման գալիս, այդ թշվառն է, վախենում եք, բայց ի՞նչ եք անում, չեք վախենում, վախենում եք, այն որ մեկ-մեկ էլ ցույց եք տալիս, թե գնում եք ես ինչ սրճարան, ինչ սրճարան, ձեր շուրջը նայեք, ովքեր են նստած, ովքեր են նստած ձեր շուրջը։